Հայկական հեռուստատեսության ամենագաղտնի, ամենամասշտաբային, ամենագունեղ շոուն արդեն եթերում է։ Վա՜ու, վառ էմոցիաներ, ես սիրահարվեցի հենց հիմա, անսպասելի բացահայտումներ, բացառիկ շոու և հարց, որը տանջելու է բոլորին, ով է դիմակի եթերում։ Բարի գալուստ, դիմակահանդես։ Դիմակահանդես։ Չինի եթերում դիմակահանդեսն է, բարի երեկո։ Վերցնում ենք համբերության բանալին, բացում հետաքրքրության դուռը, նստում էմոցիաների ղեկին, կապում երևակայության ամրագոտին, միացնում սրտի բիթն ու 200 կիլոմետր ժամ արագությամբ սլանում դեպի նոր մեգանախագիծ։ Առաջինի եթերում դիմակահանդեսն է։ Սա միակ նախագիծն է, որի շարժիչը միտքն է, վառելիքը ձայն։ Այստեղ մրցում են շքեղ, բայց գաղտնի կերպարներ։ Ձեր սիրած արտիստները երգելու են տարբեր ոճերում ու ամեն ինչ անելու են, որ դուք նրանց չճանաչեք, ձայնն էլ փոխելու են, պարելու են ու գլուխ կոնցի են տալու, իսկ դուք պետք է գուշակեք, ով է կատարողը։ Այդքան հեշտ չի լինելու, այնպես որ պատրաստվեք, եթերում դիմակահանդեսն է։ Մեր հույսը մեր ականջները չեն, արտիստները խաբելու են մեր լսողությունը։ Այստեղ է, որ մեզ օգնության են հասնելու հետ տխույզները, ովքեր են նրանք, հենց հիմա կիմանաք։ Ձայն փոխել, շփոթեցնել հանդիսատեսին, դերասանի համար սա անելը մեկից մեկ է, հատկապես նրա համար։ Դերասան հետախույզ Խորեն Լևոնյանը հասակի պատճառով վերևից է նայում մարդկանց։ Բարև ձեզ, Խորեն։ Ողջույն, սիրելի Ֆելիքս, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտողներ։ Դու պատրաստ ես տանջվելու։ Ես պատրաստ եմ եւ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, մասնակցում եմ եւ կարող եմ ինձ համարել մի փոքրիկ մասնիկը այս ահռելի մեծ շոուին, ինչը դեռ հասցրեցի տեսնել։ Բարի գալուստ, Խորեն, այս ծափարությունը։ Ծնվել է Երևանում, ապրել Համբուրգում, եղել է ուր ասես, հիմա գտնվում է մեր տաղավարում։ Երկչույի հետախույզի Վետամուկուչյանը սիրում է զգալ մարդկանց։ Ողջույն բոլորին։ Ես անհամբեր սպասում եմ այս մասշտաբային շիլաշփոթին, հա, ինչի մեջ մենք գրանցվեցինք, թաթախվում ենք։ Կարծում եմ, որ հզոր նախագիծ է եւ ես անհամբեր սպասում եմ կատարումներին։ Բարի գալուստ, Վետա։ Նա մի ոտքով Մոսկվայում է, մյուսով Երևանում։ Իսկ եթե Երևանում է, ուրեմն սպասեք երաժշտական մենամարտերի։ Երկչուհի հետախույս Սոնան սիրում է լսել մարդկանց։ Սոնա, ողջույներս բոլորին, իմ գոհեկաներին եւ ձեզ Ֆելիքս ջան եւ մեր հանդիսատեսին։ Շատ ուրախ եմ, որ ստեղ այսօր գտնվում եմ։ Ես հաստատ չգիտեմ, բայց ասում են դժվար է լինելու։ Ես վստահ եմ, որ մենք շատ հեշտ ամեն ինչ կգտնենք։ Ես համոզված եմ։ Չգիտեմ, ինչքանով հեշտ կլինի, կփորձենք։ Քանի որ ծնվել է Գյումրիում, կարող է դառնալ իսկական լենինականցի, բայց դարձավ հումորիստ, հաղորդավար, երաժիշտ։ Հետախույս Գարիկ Պապոյանը սիրում է ուսումնասիրել մարդկանց։ Շնորհակալություն, Ֆելիքս ջան։
իրականում ասում են սա սկիզբն է, բայց այս ինչ որ կա արդեն վերջն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե ինչ, հարգարժան մեծարգո հետախույզները պատրաստ են, սկսում ենք դիմակահանդեսը։ Միանշանակ։ Կանտներ, որտեղ ուրախությամբ չեն դիմավորի Եղնիկին, Հրեշին, Ցուլին ու Ֆլամինգոին։ Պատկերացնում եք բոլորը միասին քայլեն լամինատե հատակով։ Իսկ նոր տանը սիրով կդիմավորեն նրանց հետ անգամ կատվին, օձին ու առյուծին։ Նոր տան լամինատե հատակները ջրակայուն, ջերմակայուն ու հարվածակայուն են, հակաբակտերիալ ծածկույթ ունեն և երկարակյաց են, այնքան, որքան այլ մոլորակայինը։ Կենթանական աշխարհի Կազանովան այսօր գերելու է ոչ թե դիմախաղով, այլ ձայնախաղով։ Նա միակ տղամարդն է, որի կնոջ բացակայության դեպքում կտուժան աշխարհի բոլոր տնտեսությունները։ Ցուլը հագել է կարմիր կոստյում ու մի կողմ դրել բոլոր կարծրատիպերը։ Դիմավորեք, ցուլ։ Վաո։ Եկեք հասկանանք, ինչ գնահատական կտանք հակոստներին։ Վաո, դե հիմա չեմ մտածում, որ ինչ-որ կերպ կարող ենք գուշակել հասակից։ Դե քեզանից բոյով է։ Ես չեմ ուրեմն հաստատ։ Հենց հիմա դիտում ենք մի փոքրիկ տեսանյութ պատմող մեր հերոսի մասին, իսկ դրանից անմիջապես հետո նա արդեն կներկայանա իր ողջ չմայքով և կերքի ձեզ համար։ Եթե դուք կարծում եք, որ ես կոպիտ եմ, եթե կարծում եք, թե վայրենի եմ, եթե ձեզ թվում է, թե ագրեսիվ եմ, սխալվում եք, ես կարող եմ ոտքից գլուխ սպիտակ հագնել, գնալ անտառ ու ժամերով թափառել։ Ես երիտասարդ և տեսած ցուլ եմ, որովհետև մանկուց արվեստի մեջ եմ։ Իսկ հիմա բոլոր նրանց համար, ովքեր կարծում են, որ ես շարժվել չգիտեմ, չափով ինձ հետ գրանդ բատման ենք անում, գնացինք, ռաս, ի, դվա, ի։ Так особенно. Ты так особенно. Так особенно сегодня чувства тебя. Так говорят, а я не вижу их. Так особенно сегодня люди шалят. Так говорят, а я не вижу их. Так особенно сегодня звезды горят. Так говорят, а я не вижу их. Блять. Silent Toys Club. Эндорфины пошли. Фантазии пошли. Что ли чувствами зали, что глазам мозолю. Эндорфины пошли. Фан. Пошли. Ты что на золотом лето? Что глаза мозолю? Оказалось, вокруг тебя весь мир кружит. Вокруг тебя весь мир кружит. Вокруг тебя весь мир кружит. Кружит, кружит. Как жить? Выдавай ей сейчас.
Ինչ հիմա շնորհակալություն ենք հայտնում բոլորին, ովքեր բեմում էին, պարողները հեռանում են, երկողը մնում։ Հարցերին մեր մասնակիցը կարող է պատասխանել, մեր այո, ոչ։ Ես կարամ հարց տամ։ Դուր։ Եվ ընդամենը առաջին օրը կարող ենք մեկ հարց տալ։ Հիմա որոշեք ինչ հարց եք տալիս։ Օկեյ, եկեք մի հատ։ Ու ով է հարցնում։ Ես կարծում եմ, որ ինքը մեր առաջին բալետի պարողն է, ջահել, որովհետև ասեմ, որովհետև ասեց, որ թվում է, որ ինքը այդպես ագրեսիվ է, բայց ինքը ագրեսիվ չի։ Ու Ռաֆի Գալստյանը, ահա, շատ նուրբ, գեղեցիկ բոյով։ Իսկ ո՞ր կարծիքով է նա կարող էր այդ երգը երգել, այդպես որ նոր երգում։ Ձայնը նման էր, ձայնը կարող էր։ Սոնա, դու ինչ կասես։ Շատ ուժեղ համարից սկսվեց ցուլից, ցուլի տարինա, ու ես ցուլ եմ։ Ահա։ Լուրջ ես ասում։ Իմ կարծիքով ես տեմբրով կարամ ասեմ, տեմբրով մի քիչ ինչքան է փոխածել, նման է մի քիչ Արամին Մփիթրի։ Արամին Մփիթրի։ Չգիտեմ, ես խառում եմ, չգիտեմ, տենց գացի։ Պարոն Պապոյան, դուք ինչ կասեք։ Ես ճիշտ ասած մի պահ մտածում էի, որ Ռաֆայելն է Երանոսյան, բայց ուզում եմ հարց տալ։ Բայց այդ հարցը որոշել եք, մի հարց պիտի տաք։ Իսկականից ինձ թվում է Ռաֆայելն է Երանոսյան, բայց հետո որ իմացա, որ փորը դրած է, հասկացա, որ Ռաֆոն չի։ Խորեն, ինչ որ բան կա, կարծիք։ Եթե Ռաֆը լիներ, այդ շարժումները ինչի էր անում, եթե գիտեր, որ բոլորս գիտենք, որ ինքն է այդ կարում անի լավ։ Նա մեզ շեղում է, դու ուզում ես ասել։ Թե չէր կարում զսպերյան պահիտակ անում էր, ինչ որ այդպես տպավորություն էր։ Բայց ինչ բալետի շարժ։ Օ, մեզ շեղում են։ Սաշա։ Հա, ճիշտ է, Ռաֆին միշտ էս բաներ անում։ Հետաքրքիր է, լավ, ես ինչ որ տարբերակներ ունեմ, բայց ես էլ ոչինչ չասեմ։ Հարցը մտածեցիք։ Դու ունես հարց։ Դու իմ մոտ ընկերն ես։ Այո, ոչ կամ երևի։ Այդ երեքից մեկը։ Երևի։ Երևի։ Չէ, իսկականից չէ, Ռաֆոնում շատ մոտ ընկերն է, ասել այո։ Մտքերը ունի, թե ով է դիմակիտակ, բայց մենք դա դեռ չենք իմանա։ Բայց կիմանանք մի բան, որ հենց հիմա բուրըն ծափարություններով մեր առաջին մասնակցին ճանապարհում ենք դեպի կուլիսներ։ Դե ինչ, հավանեցիք ելույթս։ Ես շատ հիասքանչ բեմ, հիասքանչ շոու, հիասքանչ ցուլ։ Անհամբեր սպասում եմ քվեարկությանը ու հուսով եմ հետախույզներն ու հանդիսատեսն ինձ այսօր հրաժեշտ չեն տա։ Ինչ եք կարծում, ով եմ ես։ Նրա մասին լեգենդներ էին հորինում, պարբերաբար տեսնում երկնքում ու նա որոշեց մեզ էլ չտանջել, գալ ու ապրել Հայաստանում։ Հարգելի այլ մոլորակային, թրչող ապսետ կայանիր ու շտապիր բեմ, այլ մոլորակային։ Ես ի՞նչ կերպարներ կարանել ես թե։ Այս նաննա։ Այս նաննա։ Աղջիկա, աղջիկա։ Հա։ Այն մոլորակայի։ Վաո։ Էստես որ մոլորակից ա եկել։ Ապա, ապա։ Մենք ոնց որ գուշակում ենք, որ իքական սերի ներկայացուցիչ ա։ Սերը հասակով մի որոշիր, խորեն։ Դե մեծամասամբ Հայաստանում թողների մեզի վետան։ Շատ է տանջվում ալմորակային, դժվար է այդ հագուստով։ Չէ, հարց չի կարելի։ Ինձ թվում է գլուխն է ծանր շատ։ Գլուխը, որտեվ դե սենց կախել են, թե որտեվ։ Եկեք ուզեք մի քիչ երկար խոսենք, դեսենք որ տանջվի է ծանր գլխից, կարող է հոգնի, հանի գնա։ Լավ, եկեք չսպասացնենք մեղքը։ Լավ, եկեք առաջին հաղորդումն է, եկեք հանեմ, ես իմանանք ով է, համաձայն եք։ Չէ, չէ, չէ։ Չէ, չէ։ Մենք ուզում ենք համարը տեսնել։ Աչքերը հանի։ Դուք ուզում եք համարը տեսնել։ Հա։ Շատ լավ։ Հենց հիմա փոքրիկ տեսանյութ պատմող մեր հյուրի մասին եւ միանգամից ուզում ենք համարը տեսնել։ Գնացի։ Ես որ կերպարանափոխվում էի, դու կուր էիք։ Ես որ թրջող ապսեներով մոլորակից մոլորակի էի գնում, դու կուր էիք։ Ես որ եկա ու դարձա ձեզնից մեկը, դու կուր էիք։ Ես որ մեկը մեկից հետո մրցանակներ էի ստանում, դու կուր էիք։ Ու ընդհանրապես թիկնապահներս ուր են։ Բեմ եմ գալիս ուղեկցեք ինձ։
Okay. Սիչա կատարում։ Ինչքան է փոխեն ձենը, բայց ո՞նց սենց։ Վաո, երեխա կին ա՞ թե տղամարդ։ Ինձ թվում է տղայ է ամեն դեպքում։ Կարեն Գիլոյանն է ինձ թվում է։ Բոլորակային ուր է իր իմսեր երկով Պլավա լագունայի երկացանքից, լուսնից ձախ չորորդ մոլորակ։ Ֆելիքս կկանգնես այդ հարթակին։ Ահա, համենայն դեպս չգիտենք ով է, բայց… Սերը որոշեցիք գոնե երկից։ Ես ասել եմ տղայա։ Տղայա, Ֆելիքս ջան, տղայա։ Լուրջ եք ասում։ Լուրջ տղա։ Ամենից ուրեմն շատ լավ արե, որ չեն կարողանում կողնորոշվել։ Այսինքն երկը լսեցիք, տղա տենց կերքեր։ Տղան սենց կերքեր որոշ չափով, բայց աղջիկը տենց ներքևներ չեր երկի։ Ֆելս։ Գիտեք, չէ՞ որ հարց տալու իրավունք ունեք։ Մի հարց մտ։ Հա, ես կարամ։ Մենք իրար հետ դուետ ունեցել ենք։ Ահա, դի թարգմանեմ։ Դե ասա։ Բայց մենք ուզում ենք լսենք ձայնը։ Այո, մենք ուզում ենք լսենք։ Դուք ունեք խոսափող, կարող եք ձեր խոսափողով։ Մի գուցե։ Ասեք, ես Սոնային հարց ունեմ, դու ում հետ ես դուետեր ունեցել։ Ում հետ չեմ ունեցել։ Բայց ի՞նչ հարց է։ Ոսկի Սերգեյ Պենկին։ Մի րոպե, Պենկինը կարար երկեր, համ ներքև, համ վերև։ Երջանկության արդյունքում հիմա վերևն է բավական երկու փաթ։ Պենկինը կարար ասել։ Հետո լավ, էլ ովա եղել։ Բայց Պենկինի բոյն է ուրիշ դրամար, Մագերի հետ ունեցել ես դու ես։ Բասեք, ում Պենկինը։ Մագեր Արմենիա, որ ասեց, ասում եմ դու այդ որ ունեցել։ Բայց Պենկինը կարար ասել մի գուցե։ Չէ։ Հիմա ճշտեցին Պենկինը, թե Պեն տղամարդը։ Սերը հասկացան։ Իրականում տղամարդ երևի, բայց նոր որ մի գուց են լսեցի։ Էլում հետ էս երկել, ասա դու ես։ Վերջ, դուք ձեր հարցերը լիմիտը սպառվել է, կարող եք քննարկել, բայց ես հասցե։ Ունեցել եք, ասեց մի գուց է, հասկացար։ Աղջկա հետ դու ունեցել ես։ Ու՞մ։ Աղջկա հետ դու ունեցել ես։ Մաշայի։ Մաշա, Մնջոյան։ Հա։ Այ, մի րոպե։ Միրոպ է։ Գիտեմ մի մատ ինչ-որ շատ տարունակ էներգետիկա է գալի ձեզանից։ Ու սենց պրոստե ով այդ մրցումներին էլ այդքան գնացել, ինձնից հինով կարող լինի։ Է ուսում եմ իմանամ էլի, էդի արդեն Ալմոլորակայինը։ Հա, հա։
Կարա։ Այո, այլ մոլորակայինները երկար են ապրում, չէ՞, իրենց մոտ մի տարին մետ 30։ Բայց ասենք դիստիտուրայով երկելով համ վերևը երկեց ֆալցետով համ ներքևը, չա, թե ինքը դիապազոնը տիրապետում, ասենք։ Ինչ խոսքով ուզում ես ասես, որ մհերն է։ Այո, որովհետև այս երգը ինքը իրանով պատրաստված է օրիգինալը տարբեր երգչուհիների ձայներից հավաքած, բայց մեր մասնակիցը լավել ներկայացրեց։ Իվետ, այ այդ ներքև վերև դիապազոնների խաղը ինչ կասես, ծանոթ է։ Դե ուրեմն պետք է, ես կարծում եմ, որ տեխնիկային ուշադրություն դարձնելով, կարծում եմ, որ պետք է դասական դպրոց անցած լինի։ Ես միապել մտածեց, կարող է հենց Ուրգեն Դավաղյան, հենց մեզի շեղում։ Այդ ձենն էլ փոխած ներքև։ Երկի ընտրությունն էլ, տես, օրինակ երկի ընտրությունը հուշում է, որ կարող էր Գուրգենը լինել Դավաղյան։ Մի րոպե, աղջիկեքից բաուվախի սենց Ամենաշատը մեզ խառնեց այլմոլորակային այսօր դեռ։ Լավ։ Նայ ոտիկները ինչ նուրբ է իրար դնում։ Բա երկելուց տես շարժումները պետք է տեսնեիր։ Դրա համար ժողովուրդ ինքը հիմա ուզում է աղջկա տպավ։ Դե ես ասացի, չես սկզբում։ Ոտքեր կարելի է իհարկե մեծ ոտքեր ունենալ եւ փոքր կոշիկ հագնել, բայց հավատացեք դժվար երկար մնաս կլոր բեմին փոքր կոշիկը։ Դուրեմն քուճուր տարիքով մարդ է։ Ուջուր տարիքով մարդ։ Որովհետև ասած մրցանակներ։ Ուջուր տարիքով մեծ մարդ։ Ուջուր տարիքով մեծ մարդ, հա։ 20 տարեկան պապիկ։ Լավ, մի հատ փոքրիկ հուշում եմ կարող եմ իմ կողմից։ Մի ցանկացած շարժում պարոն կամ տիկին այլ մոլորակային կանեք։ Տղայա։ Այսինքն մեր մտքերն են մհեր։ Գուրգեն Դավաղյան։ Գուրգեն Դավաղյան, Մհեր Պենկին։ Այսօր այլ մոլորակային հետ ծանոթացանք, լսեցինք, քննարկեցինք։ Ես ձեզ օգնեմ, որպեսզի զգուշ տվեք ձեր ձեռքը։ Ես ձեզ տանեմ, ահա։ Հավեցեք, ահա։ Իսկ ովքեր են մեզ ճանապարհում ծափահարություններով։ Երկիր մոլորակի սիրելի բնակիչներ, հուսով եմ հավանեցիք իմ այլ մոլորակային երգն ու կատարումը։ Այնքան հուզված էի Վետային տեսնելուց հետո, որ քիչ էր մնում երգի խոսքերը մոռանալ։ Անհամբեր սպասում եմ քվեարկությանը, որ Վետային նորից տեսնեմ։ Ինչ ասես, հնարավոր է պատկերացնել, բայց բանկում դիմակով իր հերթին սպասող ֆլամինգո տեսնելը մի քիչ տարօրինակ է։ Պարզվում է, մեր ֆլամինգոն Հայաստանի լավագույն թվային բանկից է օգտվում։ Վառ, տարբերվող ու ժամանակակից տեսքն է երևի մեր վարթագույնին ստիպում օգտվել Evoca Bank-ի ծառայությունից։ Evoca Bank դեպի նոր իրականություն։ Դիմակահանդեսը շարունակվում է հանրային եթերում եւ արդեն եկավ ժամանակը ցանոթանալու մեր հաջորդ մասնակցի հետ, երրորդը թվով այսօր մեր շոուի ընթացքում։ Նա մի քանի աչք ունի ու բոլորն էլ տեսնում են։ Այս պահին աչքերից մեկը կողքերն է նայում, մյուսը ինձ, երրորդը ճանապարհն է փնտրում, որ գա ու ձեզ հետ խոսի բեմից։ Թույլ եմ տալիս Դողալ Սարսափից, որովհետեւ հենց հիմա բեմում է հայտնվում Հրեշը։ Դայն, ես մեկ անգամ բարձր ծափահարություններով մեր հաջորդ մասնակիցը Հրեշը արդեն տաղավարում է, տղաներ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ահա։ Դայն, սկսենք այս անգամ Գարիկից։ Ինչպիսի տպավորություններ։ Ես փնտրում եմ իմ ծանոթների մեջ այն մարդկանց, ովքեր ամեն ինչ հասցնում են։ Ես միշտ մտածել եմ, որ իրանք շատ ձեռքեր ունեն իրականում։ Եվ աչքեր նաև։ Եվ աչքեր, որ ամեն ինչ տեսնում են։ Եվ կարո՞ղ է Կարմիր գլխարկի տատիկն է։ Չէ, դժվար։ Այ։ Եվ մի խոսքով, ծանոթերից մեջ հիմա փնտրում եմ այդտենց շատ ակտիվ մարդկանց։ Ես ասեմ, այս կողմ, այսքան մոտիկից ոչ ոտքի չափերն են երևում, ոչ ձերքերի, ոչ հասակը, այնց որ չգիտենք։ Չէ, հասակը բարձր է ոնց որ։ Միգուցե գլուխը այստեղ է մեր մասնակցի այս հատվածում։ Մենք միշտ նայ փնտրում ենք առաջին հերթին մեր շրջապատում։ Ահա։ Բայց կարող է մարդը, որ մեր ոլորտի հետ կապշուն է, կարող է քաղաքական գործիչ է։ Շատ լավ։ Մենք արդեն պատրաստ ենք հասկանալու, էլ ինչպես կարող ենք գուշակել, թե ով է այստեղ գտնվում։ Դիտենք տեսանյութ պատմող
մեր հյուրի մասին, հրեշի, իսկ դրանից հետո երաժշտական համարը մի քիչ մեզ երևի կփորձի օգնել։ Խնդրեմ։ Այս ուշադիր եք լսել։ Տարով ակլոր եմ, տեսակով հրեշ, բայց պետք չէ ինձից վախենալ, ես միշտ չեմ հրեշ։ Միայն այն ժամանակ, երբ սահմանափակում են իմ ազատությունը։ Դա իմ գանձն է, ու ես ցույց չեմ տա այն խլել ինձնից։ Ես երևի աշխարհում միակ հրեշն եմ, որը չունի բարդությունից։ Ես միակ հրեշն եմ, որին փողոցով անցնելիս տեսնում են ու ժպտում։ Մի մոռացեք, ես մի քանի աչք ունեմ, դրանք շատ լավ տեսնում են։ Ծափահարում եք ինձ, թե ոչ։ Գալիս եմ, տակացրեք ձեռքերը։ Շատ լավ։ Ես շատ։ Ալիքը ես դրանա։ Сам, маленькая страна, там зелени добрыми глазами, там жить людьми полно, там чудо озера искрится, там зла и горя нет, там во дворце живет жар птица и людям дарит свет. Маленькая страна, маленькая страна, кто мне расскажет, кто подскажет, где она, где она? Маленькая страна, маленькая страна, там, где душе светло и ясно, там, где всегда весна. Этот страна мне только снится, но светлый метрозон. А, хэнц арамнэ лэни Николян. Арам Николяна чи кара? Я совершу полет. Мне часы дают бедно значит звездной моей стране. Там ждет меня красивый мальчик на золотом коне. Маленькая страна, маленькая страна, кто мне расскажет, кто подскажет, где она? Маленькая страна, ну маленькая страна, там, где душе светло и ясно, там, где всегда весна. Բայց երկիչ չի, չէ՞։ Պրոֆեսիոնալ երկիչ չի։ Հաղորդավար կարա, սպորտսմեն կարա, եկեք այդ կողմերը։ Ասում է, ես փողոցով քայլում եմ, ու բոլորին ժպտում են։ Ասես փողոցով եմ քայլում, հանրան։ Маленькая страна, маленькая страна, кто мне расскажет, кто подскажет, где она? Маленькая страна, маленькая страна, там, где душе светло и ясно, там, где всегда весна. Там, где всегда весна, там, где всегда весна. Маленькая страна. Браво! Браво! Հրեշ! Շատ անսպասելի հրեշ էր. Սենց բարի հրեշ, բարի երգով, հաճելի ձայնով. Ասեց ակլորի տարիա ծնվել? Ակլորի տարիա ծնվել. Փողոցով քայլում են, բոլորին ժպտում են։ Եվ ինչ որ լիքը աչքեր ունի ու ամեն մի աչքը ամեն ինչ տեսնում է։ Չէ, տենց չասեց, ասեց ես միակ հրեշն եմ, որ ինձ փողոցում տենում ժպտում են։ Այսինքն ինքը ներերություն, հայտնի սիրված է, ոքի կներես, բայց սիմպոչի։ Ակնոցով է, որ լիքը աչքեր ունի։ Մի քիչ տենց ինքը իրան
ոնց որ ինքը իրա վրա մի քիչ լրվային բան է արել եւ ինքը իրան հրեշ է անվանել։ Բայց ինքը շատ բարի է։ Սիմպոյի տեսանկյունից, բայց սիրված է անկախ իր դեմքի կառուցվածքից։ Ու նա ասաց, որ ինչ որ տարբեր աչքեր, ինչ որ տես բան ասաց, ես այդ հուշումը բերեց նրա դերասանը։ Թե ծնվել եմ ուրիշտեղ մեծացել եմ ուրիշ։ Երկելու մասին ինչ կասեք, Սոնա։ Սենց երկ շատ հայտնի մալինկես Նատաշ Կարոլով ու բայց սենց կարդալով ռիչիտատիվնի ինձ թվում է կարար լիներ դերասան արտիստ։ Երկիչ չի։ Ռեփեր։ Չէ, բայց արտիստ, որտեվ այդ էներգետիկան, այդ կարդալը, այս երկի մեջ զսպվածությունը, ասենք ես էլ ինչքան է չէի դիմանա, մեկը միտեղ կերքե, իսկ ինքը առաջի սկզբից ու միջի վերջ, սենց մնաց ու սիրուն կարդաց ու գնացինք հեքիաթի մեջ ու ես իրոք մի քիչ Սոնա, եթե երկի չելա ու հատուկ է այսպես երկը, ուրեմն բրավո իրեն, որ մեզ շփոթեցնի։ Աժոր երկիչները հաստատ նենց երկեր են ուզում, որ վոկալը ցույց տան բանես, հումորով Հարց չմտածեցիք։ Մենք հրապարակում նկարվել ենք։ Չէ։ Ասես չէ։ Եկեք հրեշին ճանապարհենք, համեցեք ես կուղեցեմ։ Այդ ավելի բոյով այնց թվում, այնքը մի քիչ ծնված ակնային։ Դե բա չէ, հաստատ հասակը փոխած չէ։ Լրիվ լրիվ ինքն է։ Դե բա տակի պլատֆորմերը նայ հլը։ Լրիվ ինքն է։ Ախր ես ինչ հրեշ։ Այսքան բարի հրեշ, այսքան բարի երկով էլ որտեղ կարող եք տեսնել։ Իհարկե միայն դիմակահանդեսում։ Իսկ ելույթս հավանեցիք, վստահ եմ այո։ Լավ, ես շտապեմ գրիմանոց և սպասեմ քվեարկությանը։ Հաջողություն եմ մաղթում բոլոր մասնակիցներին։ Երկող կատու, պարող ստվեր, հրճվող եղնիկ ու սիրահարված այլ մոլորակային տեսնելուց հետո ստապությունը չկորցնելու համար կամ մի ելք, ու այդ ելքն ունի անուն ազգանուն, կապուչինո բուչինո, արդեն 24 տարի Royal Armenian մեր ստապության հովանավորն է, Royal Armenia։ Բարձր, բարձր, բարձր ծափահարություններով շարունակում ենք դիմակահանդեսը եւ եկել է ժամանակը մեր հաջորդ մասնակցի։ Դու այն ես, ինչ ուտում ես։ Դժվար է հավատալ, բայց փաստ է, որ ֆլամինգոյի գույնը հենց իր սննդից է։ Խեզգետնի մոլի երկրպագուն միշտ երամով է շրջում, բայց մեր տաղավար եկել է միայնակ։ Մեկ ոգի վրա կանգնելու չեմպիոնը արդեն այստեղ է։ Ֆլամինգո, էլ ինչ տաղանդուն ես, հենց հիմա կիմանանք, դիմավորելով ֆլամինգոյին։ Ահա։ Եմ հասկացա, չէ՞ որ։ Աղջիկա։ Էդաշ, էս իրունա։ Այդ դելուքը որտեղ է։ Այո, այո։ Առաջին մասնակիցը որ սերը բարձր սկզբից։ Եկեք ծափահարենք սերին։ Ունի շատ գեղեցիկ ոտքեր, դա միանշանակ։ Ես այդ կոմպլիմենտը չարեցի, որտեղ ես չգիտեմ ում ընկերուին դուրս կգա այնտեղից։ Ես Դե դամար ես արեցի։ Չեմ մտածում, որ այստեղից ա նայում, այսինքն հասակնել ճիշտ չի։ Եկեք մի հատ մեր հագուստի հետ կապված բոլոր աշխատողներին ծափահարենք բարձր։ Իրոք ապրեք, շատ սիրո, շատ սիրո աշխատանք արվել։ Սպասեք, ես ասեմ ովա։ Ֆելոնա։ Խնդրում եմ ուշադիր լսեք ու հետևեք այն ամեն ինչ որ էկրանին, որտեղ դա փոքր հուշում կարող է լինել միշտ բոլորի համար։ Եթե բոլորս պատրաստ ենք, դիտում ենք տեսանյութ ու երգում ենք նրա հետ։ Գնացինք։ Ես սիրում եմ, երբ ինձ ուսումնասիրում են։ Դուք սիրում եք, երբ ես մեկ ոտքի վրա կանգնած եմ մնում։ Ասեմ, որ դա ինձ համար ոչ մի բան է։ Ես չեմ հոգնում մեկ ոտքի վրա երկար կանգնելուց։ Ես դիմացկուն ու համբեր ատարեակ եմ, այդպես միշտ է եղել, բայց չփորձեք ինձ միասնացնել, թե չէ որ ոտքս իջեցի։ Ես ծով եմ սիրում, այնտեղ է իմ կերակրացանկը, բայց ավելի շատ սիրում եմ իմ տունը, որը ծովից հեռու է։ Ընդհանրապես մի անգամ եմ երկու ամսով բացակայել իմ տունից, ու դա շատ դժվար էր։ Ծով չլինելն էլ երբեք չի կանգարել զբաղվել իմ սիրած գործով։ Օրինակ, փոքր տարիքում այդ գործը Պիոներ Կանչ թերթում բանաստեղծություններ գրելն էր։ Դե լավ փխրումներ, ես գալիս եմ դեմ, ոչ թե գրելու, այլ երգելու, դիմավորեք։ Baby, can't you see?
Արալինի Լուիզա Ներսիսյան. Շատ. Ծափահարություններ շարունակում են, ճանապարհում ենք մեր պարուհիներին եւ շարունակում ենք հիանալ ֆլամինգոյով։ Դե։ Ես ասեմ։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այնտեղ թաքնված է Լիլի Մորտոն։ Օ, հետաքրքիր բան ես ասում։ Նա ասաց, որ ինձ սիրում են ուսումնասիրել, թե շատ նայել։ Իսկ մա Լիլի Մորտոն ինքը աչքը գրավող էակ է եւ իրան շատ են նայում։ Հետո ինքը ասաց, որ երկու ամիս էստեղ չեմ եղել, իմ իմանալով էստեղ չէր որոշ ժամանակ Լիլի Մորտոն։ Ոչ մի վիրավորանք ի նկատի չունենալով, ես ուղղակի ձեր ուշադրությունն եմ հրավիրում մեր կերպարի կրծքավանդակի շարավղին եւ ենթադրում եմ, տես օթից չեմ ասում, որ դա կարելի լինի Լիլի Մորտոն։ Դու ես համաձայն խորան։ Ես բան չասեցի, դեռ մտածում։ Դեռ չէ, Իվետա։ Ես կարծում եմ, որ կարա պարուհի լինի, ամեն դեպքում շարժումները շատ պարային են, կարողա մեր Վիկա Մարտիրոսյանը։ Ինչ ա սիրում գրել, ասում է գրում էի։ Գրում էր օֆե։ Ընդհանրապես ասեց երկու ամսով եմ։ Ասեց ընդհանրապես երկու ամսով եմ Հայաստանից բացակել, այսինքն էլ չի գնացել։ Դե ո՞նց էլ Բարսեղյանն է։ Ով կարա երկի տեմրով։ Մեր բակում նկարվել ա մեր հետ միատ ասա։ Լիլիթ Կարապետյան։ Դա ինքը սենց Կարալինի։ Կարալինի։ Ես հիշել եմ Լիլիթի երկը։ Որը։ Ասում են թե կարապի սերը սուտ է։ Այ մեզ երկը կապ չունի, կարապ բառը մեջ կար, մի ոտքով կարապը լինում։ Չէ, մի ոդկով ալի։ Չէ, կարապը մի ոդկով։ Դա արագիլն է, ժողովուրդ, չէ՞ Լիլիթը չի Կարապետյան, Լիլի Մորտոնն է, Մորտոն շակմա արագիլ։ Քլը մտածեք, ինչ կարանք հարցնանք։ Հարցրեք, ով է հարցնում։ Գարիկը։ Խնդրեմ, Գարիկ։ Դուք երբևէ մասնակցություն ունեցել եք Women's Club հերոսաշոյում։ Ой։ Չէ, երևի։ Ասես ոչ։ Ոչ։ Ասես ոչ։ Եվ ծիծաղեց, այսինքն չես խոսում։ Ծափահարություններ, ճանապարհ դեպի կուլիսներ, շնորհակալություն։ Ինք
Փոքրիկ վարդագույն ընկերներ, հավանեցիք ելույթս։ Հետախույզներն այնքան շփոթված էին, որ դեռ երկար կմտածեմ, թե ով եմ ես։ Իսկ դուք ուրախ եք հետևում ելույթիս։ Ինչպես կարելի է չճանաչել ինձ։ Լույսը բացվեց, վերջ, նրանից էլ բրծում չկա։ Տան, դրսում, կոֆեկենտրոնում նա ամենուր քեզ հետ է։ Լսում է հեռախոսազանգերդ, կարդում է նամակներդ, ուտում է սենդվիչդ, հետդ էլ հավասար համբուրում սիրելիդ։ Հետաքրքիր է, իսկ մեր նախագծի ստվերը, ստվեր ունի՞։ Լավ, թող գա, կհասկանանք։ Դիմավորեք, ստվեր։ Ահա, Գարիկ։ Այսօր ես 6 կիլո կհասնեի։ Դե։ Տեսակ, ուսումնասիրեցիք։ Վերջնա։ Այն շորի են մասն, որ սուշիի վրա փաթաթում են դրանից, հա։ Չէ։ Չէ, ոնց է։ Բայց շատ սիրուն։ Ուրեմն չգիտեմ ով է։ Շատ սիրուն է։ Մեծ սիրով կհակնեի ես այսօր։ Ես էլ։ Իսկ մեր ֆունկցիան է մեծ սիրով հանել եւ հասկանալ ով է այդ դիմակի տակ թաքնված։ Մենք ուզում ենք հասկանանք աչքերի տեղը բաց, բաց փագա։ Լրիվ ուրիշ տեսանկյունից եք դեմ։ Կարող եք պատտվել։ Պատտվել։ Այդ ես պիտի խնդրեի, բայց լավ։ Դանդաղ թե արագ։ Չէ, դանդաղ։ Stop։ Դա, okay։ Վերջ չառնակի։ Այո։ Ես արդեն հասակը ու քաշը ինձ թվում է պարզա։ Չէ, հա, պարզ չի։ Վերջ, լավ, շատ չտանջեմ ձեզ, ես էլ չտանջվեմ, հենց հիմա տեսանյութ պատմող մեր հյուրի մասին եւ հետո ստվերը կերքի։ Գնացիք։ Փոքր, շատ փոքր տարիքում ես էլի ստվեր էի, բայց փոքր ստվեր։ Ես ստվերի պես հետևում էի իմ սիրելի երգչուհուն։ Երբ մեծացա ու նրանից առաջարկ ստացա, հրաժարվեցի հետն աշխատել։ Ես շատ ծանր եմ տարել ձմեր պապի լինել և չլինելու լուրը։ Երբ պարզեցի ճշմարտությունը, մի քանի օր ընտանիքի անդամների հետ չխոսեցի։ Սիրտս մի քիչ հանգստացավ, երբ մեկ ուրիշ պապիկ, Կիմկի դուկը, վերցրեց հեռախոսահամարս ու հրավերի խոստում տվեց։ Գալիս եմ ձեր ականջներին բարև ասեմ, ուշադիր լսեք և ուշակեք, ով եմ։ I'm the bad guy.
Դա։ I don't see what she says, but maybe it's because I'm wearing your cologne. Ay, oba, che, gone khosalos piti haskanayin, chem haskanum. Nazoy temperna. Temperna ira. Ira temperin naman agar. I'm a bad girl. How? Bad girl. Bravo. Ծափարություններով ճանապարհենք մեր բարողներին եւ արձագանքենք մի հատ կպիտես պլաստիլինից, չի՞։ Ես ինչ որ շատ հավանեցի։ Ֆելո, դու մոտիկ ես կանգնած։ Ինչ կերպ։ Էդ ցախ սենց սիրուն գցա։ Չէ, ինչ որ բաներ ավելացածը հաստատ էստեղից է։ Լուրջ եմ ասում։ Կարա լինի տղա։ Չէ, դες պիտի ինչ օրան պակասացած լինեին, չէ՞։ Իրո՞ք է, կարա լինի օրինակ Կարապետյանը այս վերի կոստյումի տակ։ Այո։ Բաներ են փոխել։ Սենց ճկու տղա ես մի օկու գիտեմ այդ արմուշնա։ Իսկ արմուշը չի ես։ Նազենի Հովանիսյան կասեմ ես։ Տեմպրով գնում անազենի։ Շատ սիրում շարժվեցից, շատ սիրում։ Կարա չէ Նազենի։ Զգում ես։ Կարա Նազենի։ Չի չի ոչ։ Գժով։ Է, եթե սխալվում եմ, թող ների ինձ, ես կարծում եմ ինքը չի։ Դու կարծես Նազենին չի։ Կարծես ինքը չի։ Իսկ ես համարյա վստահ եմ, որ ինքը չի։ Որ ինչ։ Ինքը չի։ Ֆելիքսն էլ ասում չէ։ Ձերքի շարժումը անգամ ինքը ոնց է իր ձերքերը պահում։ Ինձ համար դա իսկ գուցե հատուկ է այդ անում։ Ուշադրություն դարձրեցի Իվետա։ Ուշադրություն դարձրեցի ոնց է միկրոֆոնը բռնում։ Ո՞վ կարա լինի այլ։ Բայց նա իր ուսերը ասելի միշտ էսենց է կանգնում, ես նա։ Խոր։ Իսկ միկրոֆոնը տենց է բռնում։ Պահվածքից շարժումներից մարդ է ով միշտ երգում է, բեմում, հերոստատեսությամբ աշխատում, երգչուհի է, դերասան։ Չի, չէ, երգչուհի չի։ Դերասանուհի։ Դերասանուհի։ Չգիտեմ, բայց երգչուհի չի։ Ճկունուհի ավելի շատ։ Ճկունուհի։ Ճկունուհի։ Ինքը բարուհի կարա լինի, չէ՞, միանշան։ Հա, բարուհի կարա լինի։ Օ, Սոնան կարա լինի Եսայան, ժողովուրդ։ Դու Եսայան ես։ Չէ։ Հա, ուղղակի ես։ Չէ, որ ասեցի Սոնան կարա լինի, հետո ասեցի։ Հա, չէ, հավատալի կան Սոնաներ, Սոն։ Բայց Սոնան Եսայան, բարուհի է, սենց կոմպլեկտացիա ունի, հաստատ կարա լինի։ Հարց ունեք, գիտեք, կարող եք ինչ-որ հարց։ Հարց ունենք։ Հարց ունեք։ Ուրեմն, հարց։ Մտածենք։ Հարց մտածենք։ Ահա, նստեց, հոգնեց մեզանից։ Ա նազոն կարա սենց աներ այս սենց էլի։ Օկեյ, այս սենց էլի։ Չէ։ Եթե նա ես ու Ֆելոն ասում եք, չէ, դուք էլ ասում եք։ Հարցը։ Հարցը տալիս եմ։ Ես։ Դու։ Տալիս եմ ես։ Քանի որ նազենը, եկեք խորին վրա թողենք ես հարցը։ Եկեք ասում եմ, փուճուրացնենք շրջանը մանգալու էլի։ Բարո Լևոնյան, խնդրեմ։ Սպասի։ Դու քո կյանքում, քո գործունեության մեջ սենց բաներ հաճախ ես անում, թե սա քո երազանքն է, որը այս շոու միջոցով դու արտահայտեցիր։ Բեմի փորձ ունես, թե ոչ։ Չէ, այտենց բոլորը կունեն։ Երկչու ես, թե չէ, երևի այտես ուզում ասես։ Ոչ։ Հիմա ինչին ասես ոչ։ Բեմական փորձ չունեմ, այսինքն։ Լավ, եկեք հասկանանք, որ էլի ոչ մի բան չհասկացանք, ստվերին ճանապարհենք ջերմ ծափահարություններով հանգստանալու, համեցեք։ Համեցեք ես ձեզ կոռեկցիա։ Չհասցրեցի։ Ինչ հեշտ է մոլորեցնել հետախույզներին։ Նրանք կարծում են, որ ամեն ինչ գիտեն, բայց ես դեռ շատ անակնկալներ եմ պատրաստել թե նրանց, թե ձեր համար։ Սպասենք քվեարկությանը, իսկ դուք ուշադիր եղեք, գուցե գուշակեք, ով եմ ես։ Մենք ամեն օր տեսնում ենք, թե երկնքում ինչպես են իրար չտեսնելու տալիս արևն ու լուսինը, բայց կա մի վայր, որտեղ նրանք իրարից փախնելու շանս չունեն, ու դա առաջինի եթերն է։ Դիմական հանդեսի բեմում արևն ու լուսինն են։
Առաջին արձագանքը տեսքին, ինչ կասեք տեսքի մասին։ Գժական, իրոք անձնակազմը շատ լավ աշխատանք արել, եկեք եկեք տարել, այո, այո, սերը կհասկանալի այն, սերը կհասկանալի։ Ինձ հիմա հետաքրքիր է հեռուստադիտողները, ովքեր նայում են հիմա այս հաղորդումը, իրանք ասում են, «Ա, տես ոնց չի իմացան հաստատ ու իրանք գիտեն»։ Ու ասում են մի անգամից։ Եկեք ծափահարենք մի հատ էլ իրանց, հատուկ մեր հեռուստադիտողները։ Խորեն։ Ինձ հիմա տղամարդ են ես թվում։ Աչ Լուսինը ամեն դեպքում տղամարդ է կարծում։ Լուսինը տղամարդ արև աղջիկ։ Իս կարա լինի։ Կարա լինի արև եւ Լուսին արշակյաններ։ Կարո։ Ես էլ եմ մտա։ Այո, կարո, հանգիստ։ Ա, լավ, եկեք հասկանանք արևը, ինձ թվում է արևը տղա է։ Թե։ Արևը չգիտեմ, Լուսինը տղա է։ Ես չգիտեմ, որ երկու օկով կարան։ Լուսինը տղա է, ուրեմն։ Մեկը տղա կլինի, էլի։ Արևը չի շարժում։ Լավ, ինձ թվում է արևը չի շարժում, արևը մայրամը։ Շատ փակ ամեն ինչ, էլի։ Հիմա կարող ենք անիմաստ գուշակել, բայց օգուտ չի լինի։ Միչև դուք կհերադիտեք, մենք ներկայացնենք փոքրիկ տեսանյութ, հետո լսենք երաժշտություն։ Ու միգուցե փակագծերը մի փոքր ավելի բացվեն արև եւ լուսին։ Ձեզ ողջունում են դիեզերքի ամենաքննարկվող աստղերը՝ արևն ու լուսինը։ Մարդիկ հետաքրքիր են, մեկը տաք ու լույս է սիրում, մյուսը մութ ու սառը։ Որպես արև խիղճս չի տանում ձեզ, լրիվ անհույս թողնեմ, դրա համար ամեն գիշեր մի քիչ լույս եմ տալիս լուսնին, որ ձեզ հասցնի։ Այո, արևը շատ մեծ սիրտ ունի, ուղղակի այնքան տաք է, մոտ գնալ չի լինի, իսկ ես ոչ, ես ու արևը շատ տարբեր ենք, ես մեկ րոպեում կարող եմ դառնալ Յուպիտեր, Մարս, Վեներա, իսկ նա միշտ արև է, բան չի փոխվում։ Ես քեզնից 1 000 000 տարով մեծ եմ, Լուսին, ես ծնվել եմ այնտեղ, որտեղ շատ բղինձ ու լիքը թունավոր նյութեր կան, իմ 4-6 միլիարդ տարիներն ինձ սովորեցրել են հաստատուն մնալ։ Դա չի խանգարի քեզ այսօր մի բան փոխել, օրինակ ձայնդ։ Դա ես կարող եմ։ Գնանք բեմ ու պատմենք մեր միլիարդավոր տարիների հոբիի մասին։ Ա, ինչ ասում է։ Spirit fell into your hands. Why have you forsaken me in your eyes?
Սոնան եւ Արքին։ Ֆելիքս, ես կարծում եմ ինչ որ չափով ես նմանացրեցի իմ կարծիքով ավելի շատ ոնց որ Միրան ու Արփի ամուսինները։ Միրան Ծառուկյան։ Այո, եւ Արփի Գաֆրելյան։ Փափշե կաշունի։ Էս մի հարանը սենց։ Խորենի կարծիքը լսեցին 20-ը։ Սենց կարար, է դու կարար երկել, բայց Միրանը չէ։ Ես օրինակ նմանեցնում եմ Ռաֆո եւ Անդո ամուսիններ։ Ես նման ասում եմ Մկոին ու երկրորդը չգիտեմ։ Իսկ ո՞վ Միրանն ու Մկոն։ Ո՞վ։ Միրանը Ծառուկյան ու Մկոն։ Դու Մկոյի բոյը պատկերացնում ես, աղջիկ ջան։ Բայց ձայնը շատ նման է։ Հարց մտածելու եք ընթացքում։ Շատ ապրեք, շատ լավեր, շատ кайֆեր ապրեք այս երկինքության համար։ Ես գործ չեր կարա չերկիչը հիմա երկեր։ Ու նաև էլի հուշում կար, եթե հիշել եք, արևը ասում էր, որ միլիոն տարով լուսնից մեծ է։ Միլիոն։ Ահա, այսինքն շատ տարիքով մեծ է, էլ ինքը արևն էր ասում։ Հարց եք մտածել։ Է, հիմա որ հիմա ասենք Արա լինի, գիտես։ Ամուսիններ եք, թե չէ, որ ասեցին այո։ Ահա, այդ դուք երևի կոկնի բավական։ Էլ հետաքրքիր չի լինի երևի։ Լավ։ Բայց որ միլիոն տարվա տարբերություն կա, ինձ թվում է ամուսիններ չփնտրենք։ Բայց երկուսը էլ տղամարդու ձայները ինչ են կնգրել։ Ոնց որ չէ։ Սենց չէ, տղամարդու ձայները սենց Էդի մենակ ես կարամ։ Քանի որ երկու հոգի են, կարող եք երկու հարց տալ, ամեն մեկին։ Ամեն մեկին։ Օքեյ, դե մի հարցը տալ։ Էդի որոշում եք, եթե որ կպել եք սաղ ամուսիններ, ուրեմն տվեք բրցեք, եթե ինչ ածես, ամուսին հնազան։ Մեկը տվեցիք, հիմա տեսնենք ինչ են ասում, դուք ամուսիններ եք։ Տես, ասում եմ դու պատասխանի, այսինքն ոնց որ ամուս։ Ասում եմ դուք իմանաս, ասում եմ չէ, ես չգիտեմ։ Իրանք էլ չգիտեն ով ով է, գիտեք։ Ասա։ Հա։ Ոչ։ Ոչ, ամուսիններ չեն։ Բավոր ասում եմ։ Էսոտ լավ։ Բավոր ասում եմ, ի՞նչ է կպե ամուսին ամուսին։ Բայց մի հարց էլ ունեք, քանի որ երկու հոգով են։ Կարո՞ղ եք երկրորդ հարցը։ Իսկ կարո՞ղ է մի րոպե, մենք հիմա էլի շեղվել ենք դեպի շոու բիզնես, կարո՞ղ է էլի կապ չունեն շոու բիզնեսի հետ, չմոռանանք։ Հարցը տալիս է Գարիկ Պապոյանը, խնդրեմ։ Ահա։ Ձեր մեջ կա սպորտսմեն։ Հետաքրքիր հարց է։ Հերթով կարող եք ասել, այո կամ ոչ։ Ասա արև։ Ոչ ասացիր, ասացիր ոչ։ Այո։ Չէ, ոչ, իսկ դուք։ Ոչ։ Ամուսնացած սպորտսմեններ չեն։ Հիմա պետք է ճանապարհենք նրանց, որովհետև պատկերացնում եք դուրս է ինչա կատարվում հիմա։ Մենք ճանապարհենք Արևը եւ Լուսինը։ Արև, տեսա՞ր թե հետախույզները որքան էին զարմացել, որ ես ու դու ռոք ենք սիրում։ Այո, իսկ պատկերացնում ես, որքան կզարմանան, երբ լսեն մեր հաջորդ կատարումը, բայց մինչ այդ պետք է հաղթահարել քվեարկության փուլը, այնքան հուզված եմ։ Մի հուզվիր, արև, չէ որ ես միշտ քեզ հետ եմ, վստահ եմ հետախույզներն ու հանդիսատեսը կգնահատեմ մեր ռոքային կատարումը, սպասեն քվեարկությանը։ Հանայինի եթերում շարունակում ենք դիմակահանդեսը, եկավ ամենակարևոր պատասխանատու եւ հուզիչ պահը։ Ինչ ենք անելու հիմա։ Քիչ անց կսկսվի քվեարկություն, դուք կքվեարկեք ձեր հավանած կերպարի օգտին։ Նախագիծը կլիքի նաև ամենաքիչ ձայները կստանա։ Դե ի՞նչ, մարզում ենք մատները, որովհետեւ մեկի ճակատագիրը որոշելու համար պետք է հեռախոսով նշեք մյուսի անունը։ Դե ի՞նչ, հրեշ, ցուլ, ֆլամինգո, ստվեր, այլ մոլորակային, արև ու լուսին։ Քվեարկությունը սկսված է։ Վերկությունը համար ենք ավարտված,
ծափահարենք ինքներս մեզ լավ քվեարկելու համար, երևի արդյունքները ես կհրապարակեմ շատ շուտով, եւ եւս մեկ անգամ եկեք հիշենք մեր այսօրվա բոլոր մասնակիցներին եւ առանձին-առանձին նրանց էլ ցույց տանք մեր դրամատրությունը։ Եվ այսպես, հրեշ այլ մոլորակային Shadow, նույնին կստվեր։ Flamingo, Արև և լուսին։ Նայ, ծնկները ծալած ար։ Ուրա։ Մկոնա։ Այդ ծալ։ Եվ հարգարժան ցուլ։ Եվ այսպես, եկավ ամենապատասխանատու պահը։ Ես արդեն գիտեմ, ով է լքում այսօր մեր նախագիծը, եւ շատ եմ սպասում հասկանալու համար, թե ով է նա վերջապես, ով կհանի իր դիմակը առաջին անգամ։ Դե ի՞նչ, եւ այսպես, նախագիծը լքում է նա, ով է նա։ Այսօր նախագիծը լքում է հրեշը։ Իհարկե, բոլորս ենք տխուր, բոլորս ենք տխուր, իսկ մեր մյուս մասնակիցներին եկեք ծափահարություններով ճանապարհենք, նրանք շատ երկար չեն կարող մնալ, թե չէ շուտ կգուշակենք։ Շնորհակալություն ձեզ, այս ծափահարությունները ձերն են, ես վստահ եմ, որ հեռուստադիտողները տանը նույնպես ծափահարում են ձեզ։ Դե ինչ, հիմա վերջին, ամենավերջին կարծիքները, ով կարող է լինել։ Ես ասել եմ, որ երկիչի հետ կապ չունի, որ ով կարող է լինել։ Պատասխան մեր։ Խնդրեմ, Գարիկ։ Ես կարծում եմ, որ սպորտսմենը Արսեն Ժուրֆալակյանն է, եթե չէ, սպորտսմենը համենայն դեպս։ Աշկից չեմ գուշակել, հա։ Չէ, լավ։ Իվետա։ Արտուր Ալեքսանյան։ Սոնա։ Ես Թոմակ դերասանական աշխարհից։ Շատ լավ, խորեն։ Ես չգիտեմ։ Հրեշ, մենք բոլորս քեզ ճանաչում ենք։ Մենք քեզ ճանաչում ենք։ Դե ի՞նչ, առաջին թողարկումը մոտենում է իր ավարտին, ամենակարևոր հատվածին ենք հասել, ամեն ինչ ասեցինք, փորձեցինք գուշակել, բայց արդյունքում կտեսնենք գոնե ով է մի փոքր ավելի մոտ կամ հեռու, ով է հրեշի դիմակի ներքո։ Ռաֆո ջան, կարող ես քո հանդիսատեր ջան, ակտոր ով ասես։ Նորից դրեք հետ։ Ուրեմն ես հասկացա, որ ես ձեզ դատապարտում եմ։ Ձեզ ասելով նկատի ունեմ Գարիկ քեզ։ Իմը դու քովին խոսանում։ Իվետա, ես քո հետ տանը կխոսեմ։ Սոնա, ապրես, դու գոնե մի քիչ կարողացար գուշակել։ Մի քիչ ո՞րն է։ Ես ասել եմ, որ դերասանական աշխարհից Ռաֆայել Երանոսյանին եւս մեկ անգամ եկեք չողջունած հրաժեշտանք, բայց համաձայնեք, որ խաղաց իդեալական, կյանքում չենք իմանա։ Հրեշ ջան, ապրես, դու շատ ուժեղ ես ամեն ինչ արել։ Բոլորին ուզում եմ հիշեցնել, որ կհանդիպենք անպայման, իսկ հիմա բոլորին եւս մեկ անգամ շնորհավորում եմ, շնորհակալություն, որ հետեւում եք մեզ։ Հրեշը հեռանում է խաղից, բայց խաղում դեռ մնում են շատ հետաքրքիր կերպարներ։ Առաջինի եթերում դիմակահանդեսներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Маленькая страна, маленькая страна, там, где.
роще светло и ясно, там, где всегда весна, там, где всегда весна.